Աննախադեպ իրավիճակում ենք։ Լռելը հանցագից լինելու է հավասար։ Մտածել, թե որևէ մեկից չի վերաբերում այն, ինչ կատարվում է մեր շուրջը, ինքնահափեյություն է։ Սա իմ ու ձեր երեխաներին է վերաբերում, իմ ու ձեր երկրին, ավելի ստույգ Հայաստանի Հանրապետության գոյություն ունենալուն է վերաբերում։ Քաղաքական իշխող տարբեր ուժեր կարող են ունենալ պետության անվտանգության ու զարգացման տարբեր, ավելի իրատեսական կամ ոչ, լավ կամ ոչ այնքան արդյունավետ տեսլական, բայց իրավիճակն աննախադեպ է նրանով, որ քաղաքական կոչվող ուժը, որն իշխանության է հիմա, պայքարում է պետության գոյության դեմ։ Այսպիսի իրավիճակում մենք չենք եղել դեռ երբեք։ Ու կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրումից հետո յուրաքանչյուր հաջորդ օր փոքր ու մեծ փաստերով երևում է. Այս երկիրը պահելու հանձնառություն չունի այս իշխանությունը։ Սիրում եմ, խոնարհվում եմ, այդ մեկ մարդը դու ես, արևելյան քաղցրալեզու, ականջահաճո ու դատարկ բառերով, ու արևմտյան գլոբալիստական աշխարհի քաղաքացի լինելու սուտ հեռանկարով մեզ կերակրեցին ու տվեցինք 5000 զոհ ու կորցրինք Արցախը, ու սա մեզ չի վերաբերում։ Ու դուք քաղաքականությունից դուրս եք, ու սա առհասարակ քաղաքականություն է։ Մենք այս շրջափուլի ճիշտ կենտրոնում ենք, կամ կկարողանանք հաղթահարել, կամ ոչ։ Բարի երեկո։ Ես պայն ունենք հայաստանյան ազգային էլիտայի ու հակահայաստանյան օկուպացիոն էլիտայի պայքար։ Եթե մտավորականի անելիքը չէ քաղաքականությունը, ո՞ւմ է պետք մտավորականությունը։ Այս համատեքստում եմ ես տեղավորում կապիտուլացիոն վարչակարգի պարագլխի այցը Սյունիք, արևմուտքը ինչ ոռնոց էր բարձրացրել, իրեն ընդերակա ենթաոռնացողներով։ Մենակ հերոտղա ենք ռվես պատերազմում, այսինքն քարոզչական աղբյուրներով հստակ այս ուղերձները հասցվում են։ Մենում է, որ կապիտուլացիոն վարչակարգը նաև սկսի խոսել համատեղ ցավի մասին։ Իսլամական պետությունը Հայաստանին ավելի մոտ է, քան ցանկացած եվրոպական պետություն։ Ասֆալտը ասֆալտը, Թուրքի տանկն էլ կարող է այդ ասֆալտի օրով անցնել։ Բոլոր նրանք, ովքեր լինի դա քայլերի մակարդակում, թե դիսկուրսի մակարդակում, ասում են, որ դե երկուսին էլ դեմ ենք, նախկիններին էլ չենք ուզում, իրենք փաստացի աջակցում են կապիտուլացիոն վարչակարգին։ Հարյուրամյակների ընթացքում, երբ չենք ունեցել պետություն, եկեղեցին ու ազգային կառույցները պահպանել են հայկականն ու հայկականությունը, հային ու նրան պատմականորեն պատկանող տարածքներում փորձել պահել հայկական շունչը։ Հիմա 2021 թվականն է, ու Հայաստանի անկախ հանրապետությունում նորից հայկական ազգային նախաձեռնություններ են ստեղծվում պետությունը պահպանելու համար, արտաքին ու ներքին վտանգներից։ Թուրքը բախում է դուռը, ներսից բացողը հենց իշխանությունն է, էլի զրոյական կետ։ Բանակցեցիք զրոյական կետից, եկանք պատերազմին ու կապիտուլացիոն փաստաթղթին, կորցրինք Արցախը, 5000 զոհ տվեցինք, հիմա նորից զրոյական կետին ենք գնում։ Ոչինչ, որ Հայաստան չի լինի, իմ քայլական մեծ մտածողներն իրենց պատվիրատուների հետ նորը կստեղծեն, երևի սա է տրամաբանությունը։ Ինչ է իրականում կատարվում Սյունիքում, վարչապետի սյունյաց արշավանքը քաղաքական քայլ էր, թե աշխարհաքաղաքականից շեղելու համարարված քայլ, պատերազմի հերոսների ու մասնակիցների դեմ չմարող ատելության պատճառները ավելին էին խոստացել։ Նոր եզրույթ մասնակիտական շրջանակներում, ՀԿ Հայաստան, ինչու են ստեղծվում ազգային կառույցներ, եթե ունենք պետություն։ Այս հարցերի, այս խնդիրների մասին ամբողջական մասնագիտական վերլուծությունը Պրոֆակտի տաղավարում կտա Էդգար Էլբակյանը։ Էդգար Էլբակյան, Երևանի Պետական Համալսարանի Ռազմավարական Հետազոտությունների Կենտրոնի գիտաշխատող։ Մասնագիտացումը՝ Արցախյան պատերազմ, Ադրբեջանի հայկական քաղաքականություն, Մերձավոր Արևելքի աշխարհաքաղաքականություն։ Հեղինակ է 3 մենագրության 10 գիտական հոդվածի, Հայկական նախագիծ գիտակրթական հասարակական կազմակերպության համահիմնադիր։ Նորից բարև ձեզ, պարոն Էլբակյան, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք լինել մեր տաղավարում։ Ես գիտեմ, որ դուք օրեր առաջ վերադարձել եք Սյունիքից, և կարծում եմ պիտի սկսենք հենց այստեղից։ Իրականում ինչ է կատարվում Սյունիքում։ Սյունիքում առանց Սյունիք այցելելու էլ գիտենք, որ այս պահին ունենք շատ մեծ ծանր խնդիր, այսինքն մեղրիով
Թուրքիային եւ Ադրբեջանին Հայաստանի տարածքով միջանցք տալու հարցը, որը այս պահին Հայաստանի գլխին կախված ամենամեծ սպառնալիքն է առանց որևէ չափազանցության, եւ թե կարճաժամկետ, թե միջնաժամկետ, թե երկարաժամկետ հեռանկարում Հայաստանի գոյության համար սպառնալիք է, անկախ Հայաստանի գոյության համար, եւ կոնկրետ այս վերջին շրջանում, երբ մենք տեսանք մի կողմից, այսինքն կապիտուլացիոն վարչակարգի ղեկավարի, մյուս կողմից Ամերիկայի դեսպանի այցերը միաժամանակի է եւ մեկտեղի այցերը Սյունի, Կապան, եւ միևնույն ժամանակ նաեւ Իլհամ Ալիևի հայտարարությունը շատ կոշտ եւ սպառնալիքով լի, ինչպես նաեւ Ադրբեջանում Թուրքիայի նախկին ռազմական կցորդի էլ ավելի վուլգար հայտարարությունը, որ հայերը թող խելոք պահեն, այլապես միջև Սևան կմտնենք։ Մենք հասկանում ենք, որ կա տարածաշրջանային մեծ պրոցես, եւ այս համատեքստում եմ ես տեղավորում կապիտուլացիոն վարչակարգի պարագլխի այցը Սյունիք, ըստ ամենայնի նա ավելի շատ ինքը հիմնական նման այցերով ներքին խնդիրները հետապնդում, բայց ինձ թվում է այս դեպքում արտաքինն էլ կար, այսինքն ցույց տալ ուժային կենտրոններին, որոնք դեռևս շարունակում են իր վրա խաղադրույք կատարել, որ ինքը իրավիճակի տերն է։ Սովորաբար նման այցերը իրենք ավելի լավ են կազմակերպում, առհասարակայն ինչ որ պետք է իրենց խղճուկ իշխանությունը քաշտալու համար, նրանք բավականին լավ են անում, բայց այս դեպքում շատ համապատրաստից էր ամեն ինչ, այսինքն գնաց հասավ այնտեղ, հայտարակ եղավ, նոր արդեն այդ ընթացքում հրահանգիչեց ԱԱՀԿ-ի ոստիկանությանը եւ իմ ունեցած տվյալներով մինչեւ 1000 հոգի ուժային այնտեղ հավաքվեց, բայց երբ արդեն ինքը հայտարակ էր եղել։ Այսինքն արդեն ոչինչ չէր կարող։ Ես ենթադրում եմ, որ այս համապատրաստից լինելն էլ կարող էր գալ նրանից, որ այսինքն այդ անձի հիվանդագին խանդից, հիշում ենք, որ այդ օրը, բայց օրվա սկզբին Սյունիք էր այցելել նաև Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, ըստ որում փաստորեն սա առաջին, այսինքն սա կապիտուլացիայից հետո Սյունիք կատարված ամենաբարձրաստիճան այցն էր, այսինքն ես չեմ հիշում, Արման Թաթյանը որպես օմբուդսմեն շատ էր գնացել, բայց այսինքն իրենից ավելի բարձր տեսականորեն կարող էր վարչապետելն էլ չեղավ, եղավ նախագահը, եւ ենթադրում դրա համար էր այդպես համապատրաստից գնացել, բայց դա ձևի մասով, իսկ նպատակի մասով ասացի, թե ըստ իս նպատակն ինչ է։ Սյունիքի, հա, այդ այսպես արշավանքի նման մի բան էր Երևանից, բայց Սյունիք, դրանից հետո սկսվեց երկրորդ փուլը, հա, բռնաճնշումները, այդ մասին այս օրերի ընթացքում անընդհատ խոսվել է։ Ուղղակի այստեղ շատ նկատելի մի առանձնահատկությունն է, պատերազմի հերոսները, մասնակիցները թիրախավորվում են նաև 44 օրյա։ Ինչի համար է սա, ինչ որ բարթույթի հետ է կապում, թե ամեն դեպքում խոստացած չէին կարողացել լրի վիրագործել։ Հերթով գամ, արշավանքի մասով, այո, կառուցվածքային առումով տիպաբանորեն դա արշավանք էր, ինչպես օրինակ արշավանք էր Եռաբլուրի դեմ իրականացված գործողությունը, եւ սա է պատճառը, որ փիլիսոփայական, մետաֆիզիկական առումով ես եւ գործընկերներս այս ռեժիմը համարում ենք նաեւ բովանդակային առումով օկուպացիոն, որովհետև այդ օկուպացիոն ռեժիմներին են բնորոշ ուժի նման ցուցադրությունները, այցում հետո ձեր հիշատակած բռնաճնշումները, այսինքն ինչ է նշանակում, այն էլ քնչական կոմիտեում, լավ, հələ քաղմասը լինի, ասեմ, հա, էլի քնչական կոմիտեում, այսինքն մարդկանց խոշտանգեն քաշտան։ Իդեպ դուք պատկերացնում եք, այս չակերտավորացած Սերժի վախտ նման բան լիներ, այսինքն արևմուտքը ինչ ոռնոց էր բարձրացրել իրեն ընթերակա ենթա ворնացողներով։ Սա պատահական չէ, սա ուղակի վկայությունն է, որ կապիտուլացիոն վարչակարգը վայելում է արևմուտքի ուղիղ աջակցությունը, դա էլ պարզ է, թե ինչու, որտեղ արևմուտքը իր կաշխելքով կարծում է, թե պետք է Հայաստանը թույլ ու կառավարելի պահել, որտեղ Հայաստանը Ռուսաստանի ինկերն է, եւ դրանով Հայաստանին փոկել Ռուսաստանից,
նրանք չեն հասկանում, որ կրկնում են նույն սխալը, ինչ 10-ից 11-րդ դարում արել է Բյուզանդիան։ Նրանք թուլացնում են Հայաստանը, ի վերջո Հայաստանը գրավելու է թուրքական աշխարհի կողմից, իսկ երբ որ Թուրքիան կլանի ամբողջությամբ Հայաստանը եւ նաեւ իրազդության տակ գցի Ադրբեջանը, ա սկսելու է Եվրոպային ավելի մեծ կախման մեջ գցել իրենից, այսինքն իր ճանապարհներով անցնող գազից, նավթից, իրենք 91 թվականից պայքարում են, որ ազատվեն ռուսական կախվածությունից, բայց իրենք նոր կախվածություն օջախ են ստեղծում, էլի կրկնեմ, իրենց կարճ խելքից։ Եվ վերադառնալով արդեն հերոսների թեմային, հա, սա շատ պարզ է, այսինքն ավտորիտար վարչակարգի պայմաններում, որը պատերազմից հետո վերածվեց, ինչպես ես ասացի, նաև դեֆակտո ներքին օկուպացիոն վարչակարգի, բնականաբար այլ ուժային բևեռներ, այլ հեղինակություններ, հատկապես որոնք իրենց շուրջ կարողանում են նաև մարդիկ համախմբել, սոցիալական խմբեր համախմբել, չպիտի լինեն։ Բնական է, որ ամենալեգիտիմ այդպիսի սուբյեկտները կարող են լինել պատերազմի մասնակիցները եւ նախորդ եւ ներկայնախորդ պատերազմի հերոսների դեմ արշավայով սկսեց դեռ 18 թվականից եւ հիմա էլ տեսնում ենք, որ շարունակվում է այս պահին։ Իդեպ դա ընդհանրապես երևացող կողմն է, մենք շատ հաճախ ուշադրություն չենք դարձնում կամ ուղղակի ժամանակ չենք ունենում հետազոտելու իրենց այդ քարոշչական կայսրության խողովակներով տեղացող աղբը, բայց ես այլ մարզերում տեսել եմ դա ինչպես է աշխատում։ Քաղաքական գործիչներից մեկի մասին էր խոսքը, որի պատերազմին մասնակցելը մեծ հաշվով ընդունել են նաև, այսինքն կապիտուլացիոն վարչակարգի ներկայացուցիչները, կարծեմ եւ Պարագլուխը եւ ԱԱՑ-ի ղեկավարը։ Այսինքն մենք այդ կնոջը ասին, որ այդ մարդուն ինչի էս ասում, որ ինքը դեզերտիր է, էլի հենա քո սիրելին էլ անցնել, որ ինքը կռվելա։ Չէ, չէ, ասես Բալա ջան, դուք չեք հասկանում, կռվել են մենակ հերոտա ոսկե կապիտուլանտի եւ նրա որդու մասին էր։ Հա, միայն իրենք։ Հա, մենակ հերոտղա են կրված պատերազմում, այսինքն քարոշչական աղբյուրներով հստակ էս ուղերձները հասցվում է։ Շատ լավ, եթե անդրադառնանք հենց ապրիլ 24-ին այս օրերին, դուք նախաձեռնել եք Հայաստան-Թուրքիա խորհրդաժողով եւ տարօրինակ ու սարսափելի մի բան էր Հայաստանում պետությունը որևէ կերպ, որևէ գիտական մասնակցի, որևէ միջոցառում, բացի համերգներից, հա, չկազմակերպեց, այսինքն միայն մշակութային էմոցիոնալ հատվածը գոյություն ուներ, այսինքն միայն զոհերը կային, որոնք կարող էին լինել, ասենք, նաև բնական աղետից։ Ես ուզում եմ սրա քաղաքական կողմը բնութագրել, այսինքն ցեղասպանության թեման ինքը իրենով քաղաքական ազգային թեմա է։ Իրեն բերել հասցնել ֆոլկլորի, մշակույթի, պատմական վերհուշի մակարդակից թուրքական քաղաքականությունն է։ Այսինքն մնում է, որ կապիտուլացիոն վարչակարգը նաև սկսի խոսել համատեղ ցավի մասին, որ այդ հայերը Օսմանյան քաղաքացիներ էին, այդ տարիներին նաև պատերազմից զոհվել են այլ Օսմանյան քաղաքացիներ, ու ասենք մենք պիտի ավելի բանանենք, ինչ էին ասում, ընկալումները փոխենք, թե մոտեցումները փոխենք, հա, շտկենք ու նաև սկսենք այլոց ցավ, էգոիստ չլինենք, չէ, իրենք շատ հանգիստ կարող են ասել, այսինքն կանգնեցին այս ինչը, որ Ստամբուլը արյանցով դարձնելու մասին երկեր ունենք։ Այո, ամեն ինչ դրան է գնում, կրկնում եմ, սա եւ եւս մեկ անգամ թե ինչու ենք մենք անվանում օկուպացիոն վարչակար, գոթե թե առաջ են տանում այդ օրակարգի ինչ մասն է խոսքը, ըստ որ ամենակարևոր զգայուն հարցեր։ Ինչ ապեմ մեզ, այո, մենք հայկական նախագիծ նորաստեղծ գիտակրթական հասարակական կազմակերպությամբ մենք համահիմնադիրներովս հղացանք այդ միջոցառումը, որովհետև դե գիտեք, այսինքն եթե կա բաց, բացը պետք է լրացվի։ Հիմա դուք կհարցնեք, թե բացեր շատ կան, մենք լրացնում ենք այն ասպարեզներում, որը մեր մասնագիտական, այո, ոլորտի տիրույթում է, սա կիրառական մասով, փիլիսոփայական մասով, այո, այդ բացերը առավելագույնս յուրաքանչյուր խումբ, յուրաքանչյուր սուբյեկտ իր տեղում պետք է փորձի լրացնել, խոսքը ոչ պետական սուբյեկտների մասին է, որովհետև նաև ճշնամուն պետք է եւ ներքին աշխարհին եւ արտաքին աշխարհին, այդ թվում նաեւ ճշնամուն պետք է այդ ուղերձը հասնի, որ մենք, այսինքն մենք մեզ ինքներս որպես հայկական նախագծի կրողներ, հայկական ազգային քաղաքական ինքնության կրողներ կապիտուլացված չենք համարում։
Ես ներողություն եմ խնդրում, պարոն Էլբակյան, ես ուզում եմ այստեղ նախ հայկական նախագիծը, այս նախաձեռնության անդրադառնանք, այս հասարակական կազմակերպությանը, գիտակրթական, և նշեցիք, որ հենց այս խորհրդաժողովի հենց իմաստային մասնագիտական դաշտը լրացնում է այս բացը։ Կարելի է այստեղ ասել, որ յուրաքանչյուր ոլորտում հենց դրա անհրաժեշտությունը կա։ Ես մերի նախապատմությունն ասեմ ու պատասխանեմ արդեն մայր հարցին, այդում նաև Աոնից կամ, պատերազմի ժամանակ էր, երբ մեր ընկերը և գործընկերը, ով կարծեմ նաև ձեզ է հյուրընկալել, քաղաքատնտեսագետ Հրանտ Միքայելյանը ասաց, որ պատերազմը ընթանում էր դեռ, ասաց, եթե մենք պարտվենք, սա կնշանակի հայկական պրոյեկտի, հայկական նախագծի ավարտը, որովհետև Հայաստանը Հայաստան էր աղդամով ու ջաբրայլով, այսինքն առանց դրա Հայաստանը լուրջ սպառնալիքի տակ է ու այսպայն Հայաստանը ուղղակի տարածք է, այսինքն այն գաղափարը, այն նախագիծը, որ այստեղ կար, չկա, այստեղ ուղղակի մարդկանց հավաքածու է, որոնք առավոտյան արթնանում են, ինչ-որ բան են անում, հարկ են վճարում, հետո դրանից ինչ-որ մեկը թոշակ է ստանում և այլն։ Մեծ իմաստը այստեղ կորել է, ինքնութենական ճգնաժամը և դրա համար էլ ինչ-որ մարդիկ վեր են կենգնում և տարբեր հայկական տեղավայրեր ասում են, որ դա հայկական չէր, ինչ-որ մարդիկ խաչքարեր են կոտրում, ի դեպ, թեպետ սա էլ 18 թվականից, կոտայքում էր վանդալիզմի դեպքում, 18 թվականից է իրականում սկսես, ինքը վեհարանի պղծումը ինչ էր, բայց մեծ պատկերի մեջ սա դիտարկենք, հիմա ավելի ես հասկանալու, այստեղից ծագեց անունը, որ հայկական նախագիծը, որ պայմանականորեն Երվանդունիներից ու Արտաշես առաջինից, հայոց հողահավաքից մինչև ասենք մեր օրեր, մեր օրյա ազգային վերնախավեկել հասել է, մենք պիտի դա ասենք շարունակենք, չթողնենք, որ դա իրոք մեռնի, եթե անգամ այս պայն լեթարգիական կլինիկական քնի մեջ է, մահվան մեջ է, պետք է ուրեմն վերացնեցնենք իրեն, և ասացի նաև ցույց տանք, որ մենք մեզ կապիտուլացված չենք համարում, ինչքան էլ որ կապիտուլանտին ձեռնտու է, կարող որ ինքը կապիտուլացված է, ինքը դա հասկանում է, դրա համար է ճղաձգվում ամենաշատ այդ բառից, նա թիրախավորում նաև բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց հոգեպես այդպեսին չեն համարում, այդում օրինակ շուրնուխեցի տղամարդը, որ սեփական տունն այրել էր, այդ մարդը ոնց ասկացա, այդ օրը ոչ մի բան չէր, տնից էլ դուրս չէր եկել, բայց ցուցադրական իրեն թիրախավորեցին։ Հիմա գալով ձեր հարցի մետաֆիզիկային, այո, եթե մենք ասում ենք, որ երկիրը մեծ իմաստով օկուպացված է և երեք մակարդակներում է դա դրսևորում, ստորին մակարդակը հենց կապիտուլացիոն վարչակարգն է, որ այսինքն հոլոգրամա է, նա ուղղակի կատարողն է դրա, հա, տեղական կամակատարը, կատարածուն, երկրորդ մակարդակը այսինքն թուրքական աշխարհն է, այսինքն ովեր էլի պատերազմը վարում, Ադրբեջանը, Թուրքիայի լայն աջակցությամբ, և երրորդը հավաքական արևմտյան աշխարհը, հավաքական եմ ասում, ունակ Ֆրանսիան չկա այդ թեմայի մեջ, էլ ինտակառակը, ունակ Ֆրանսիան շատ լավ հասկանում է, որ Հայաստանը վերացման վտանգի առաջ էր միջանցքի պատճառով, որի շահերը ես արդեն բացատրեցի նորից, այսինքն կանգ չառնեմ։ Հետևաբար այս պայմաններում, այո, երբեմն պետք է գործես ընդհատակից, երբեմն պետք է գործես, այսինքն ինչպես պարտիզանին է հարիր, վերջնական նպատակը այս ամենիկ դա քաղաքացիական հասարակության կայացումն է, իրական քաղաքացիական հասարակության, որովհետև այնինչ Հայաստանում տասնամյակներ կոչվել է քաղաքացիական հասարակություն, ոչ մի կապ չունի դրա հետ, իրական արևմտյան աշխարհում, լավ գիտեմ, քաղաքացիական հասարակությունը դա իրապես ներքևից աճած նախաձեռնություններն են, որոնք մի մասը չի կայանում, մի մասը սկսում են իրար հետ միավորվել, հետո նորից բաժանվել, մեկի մոտ ստացվում, այսինքն իրական բնաշրջում, իրական էվոլյուցիայի արդյունքում առաջացածները, ինչպիսին ենք, օրինակ նաև մենք, և մեր պես շատ այլ ազնիվ տղաներ ու աղջիկներ, իրենք տասնամյակներ շարունակ քարոզել են, որ իրենք հենց այդպիսին են, բայց մենք բոլորը շատ լավ գիտենք, թե այդ քաղաքացիական հասարակություն կոչված է, ինչպես է բուծվել, ուղղակի վերևից է դա բուծվել, ընտրվել են արևմտյան ուրեմն կառույցների կողմից, արևմտյան հավաքական աշխարհը ներկայացնող հիմնադրամների կողմից հատուկ մարդիկ, ըստ որում
հասարակության մեջ ոչ այնքան բարի համբավ ու կայացվածություն ունեցողներ, որտեղ սա է տեխնոլոգիայի մասն է, այսինքն պիտի ինտերես նմանին, որը մերժված է իր բնական էկո համակարգում, որ կարողանաս, այսինքն նրանով քո սև գործն առաջ տանել, եւ արդյունքում նրանք կարողացան ազգային էլիտային ու առհասարակ ազգային լանդշաֆտին պարալել զուգահեռ կայացնել լրիվ ապազգային, կամ ինչպես ես եմ ասում, հակահայաստանյան մի վերնախավ, որը 18 թվականին աստիճանաբար ոչ ամբողջությամբ, օրինակ եթե մենք գործադիր են նայենք, իրենք չեն կարողացել այնտեղ ամբողջությամբ Հայաստանը փոխատեղել իրենցով։ Իրենք անընդհատ պայքարում են։ Բայց շատ նկատելի։ Շատ նկատելի, դե օրինակ հիմա ուզում են քաղցարարության օրենքն էլ փոխել, որ կարողանան ում ասես իրենցից այնտեղ խցկել, որտեղ դա լուրջ ինստիտուցիոնալ զսման միջոց է։ Այդ ժամանակին ասենք մցվել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի կառավարման տարիներին եւ պետական համակարգում աշխատող ցանկազազմարտ ասի, թե դա ինչ կարեւոր բան է։ Իրենք հիմա դա էլ են փորձում ուրեմն թիրախավորել։ Հետեւաբար մեր վերջնանպատակը իրական քաղաքացիական հասարակության կայացումն է, այո, դա որոշակի չափով ժամանակատարելն է, որտեղ էվոլյուցիան ժամանակատար է։ Իրենց մոտ այդ արագ ստացվեց մոտավորապես 20 տարի, բայց ես չեմ ասում մեր մոտ ավելի արագ է լինելու, իմ ակասեմ ինչու, որովհետև իրենք մեծ մասով հոսանքին հակառակ էին փորձում գնալ, այսինքն այս երկիրը ունի իր նարատիվները, իր դիսկուրսները, իր փիլիսոփայությունը, օրինակ նույն ասենք թուրքական աշխարհի հանդեպ հակակրանքը, իրենք հակառակետի հոսանքին հակառակ էին փորձում գնալ, դե համար ասենք տարեկան միլիոնավոր դոլարներ, մոտավորապես տարեկան միջինում 4-ից 6 միլիոն դոլար և 20 տարվա աշխատանք։ Մի կերպ դրա համար կարողացան հասնել արդյունքի։ Մեր գործը տաստած որ ավելի հեշտ լինի, որովհետև մենք հոսանքին հակառակ չենք գնում, այսինքն ինչքան էլ իրենք փորձում են հոսանքին հակառակը դարձնել բուն հոսանքը, բայց հողը դեռևս ավելի բարենպաստ, ավելի պարարտ է մեզ համար։ Այսինքն ոնց որ ադրբեջանցիներն էին մեր գերիներին ստիպում կամերայի առաջացրել Ղարաբաղը Ադրբեջանը, այդ կառույցները, այսինքն աջակցում հովանավորում են այն մարդկանց, այլաբանորեն եմ էլի ասում, ովքեր կամերայի առաջ հրաժարվում են հայկական քաղաքական ինքնությունից մեծ իմաստով։ Հիմա ես փորձում եմ այդ իրականը սահմանել, ես սա ուրեմն այսպես մետաֆիզիկական կոնցեպտուալիզացիա եմ արել Հայաստանի ու հակահայաստանի տեսքով, ու միանշանակ այս վարչակարգին եւ նրանց ամբողջ սպասարկող եւ նրանց առաջ նրանց կողմից առաջ տարվող դիսկուրսները տեղավորել հակահայաստանի մեջ։ Սա նոր ձեր այս շրջանակում մտցրած տերմինն է։ Բայց սահմանման հարցն է։ Ոնց եմ ես դա սահմանում ու նաեւ ձեր ասած իրականը, այսինքն հիմա դե լավ, ինչո՞ւ եք կարող ասի իսկով ասած, որ նրանց օրակարգը իրական չէ, մերն է իրական։ Շատ պարզ է, իրական է այն, այսինքն հայաստանյան է այն, ինչը որ թույլ է տալիս հայկական լեռնաշխարհի տարածքում Հայաստանի որպես քաղաքական ինքնության զարգացումը։ Շատ պարզ։ Մի պարզ օրինակ վերեմ, վերջերս ու նույն հայկական նախագծի նախաձեռնության շրջանակներում ես մի վիդեո հրապարակեցի, այդպես գիտահանրամատչելի, որտեղ այդպես շատ ծավալուն կանգ էի առնում այս տարածքի ՀՀ-ի պատմական ժողովրդագրության վրա, եւ եզակայությունը այդ պատմական ասոցիացիայի միկում եզակայությունն այն էր, որ մենք հիմա վատագույն վիճակում ենք ժողովրդագրական առումով։ Այսպես վատ երբեք չի եղել, որտեղ հայկական լեռնաշխարհում մենք հասել ենք մեր բնակության ամենափոքր արեալին, եւ տարածքով եւ նաեւ քանակով այսքան քիչ ու այսքան սահմանափակված արեալով երբեք չեն եղել վերջին ուրեմն Չարաբաստիկ պատերազմից հետո։ Եվ այնտեղ ես ինչ եմ ասում, ասում եմ, որ Հայաստանի զարգացման համար իրական խնդիր է ժողովրդագրությունը, դա իրական հիմնախնդիր է, որը պետք է հասցեագրվի եւ լուծվի, ըստ որում լուծվի դրա լուծումը այստեղ Հայաստանում, Ջավախքում եւ Արցախում հայկական տարի շատացումն է։ Սա է։ Ու հետո ասում եմ, որ ցանկացած այլ օրակարգերը, եթե չեն նպաստում սրան, բայց բերվում են առաջնային մակարդակի ու դրա վրա լուրջ պետական միջոցներ են զորաշարժվում, ուղղվում, դա արդեն հակահայաստանյան է։ Օրինակ են բերում շատերի համար միգուցե ոչ այդքան ականջահաճող մի բան, այսպես կոռուպցիայի դեմ պայքար, հա, իբր որ 3 տարի է իբր տանում են, իրականում այն ի սկզբանե վերածեցին
ըստ իրենց կոռուպացված անձանց դեմ պայքարի, ըստ իրենց այն էլ կոռուպացված, իսկ հետո դա ուղղակի վերածվեց, այսինքն քաղաքական հակառակորդների դեմ բարձրաշվի արդարի։ Այո, սա մաքուր հակահայաստանյան օրակարգ է, որովհետև ցույց տվեք ինձ ուղիղ ապացույց, գիտական լեզու ասած պատճառահետևանքայնություն, որ կոռուպցիայի մակարդակի նվազեցումը հանգեցնում է բան ժողովրդագրական աճի, ըստ որում Հայաստանի դեպքում հայկական տարի աճի։ Կա այդ կապը։ Չկա։ Ուրեմն դա հակահայաստանյան օրակարգ է, ցելոֆանները։ Տեսեք, ես չեմ ասում, ոչ մի ուրիշ բարեփոխում չպիտի արվի, բայց երբ որ իրենք դա հասցնում են հանրային դիսկուրսի մակարդակը, նա հիշում եք շների մասին ինչքան էին զահլատանում։ Մենք փողոցային շունիկներին էս հասկացանք։ Եթե դու ինչ-որ բան հասցնում ես դիսկուրսի մակարդակի ու ցանկանում ես հասարակությանն էլ պարտադրել, որ այ դա կարևորը դա է, պետք է այդ արժեքներով ապրել, դա արդեն դառնում է այո հակահայաստանյան։ Այսինքն այն ինչը որ խորթ է Հայաստանին, առաջին հերթին Հայաստանի կարիքներին եւ նպատակներին։ Հաստատության նաև վտանգներ են այստեղ, հա, հակահայաստանյան այս բաների մեջ կան վտանգներ, որովհետև յուրաքանչյուրն ուզում է, հա, ինչ որ կենցաղային առօրյա խնդիրներով զբաղվել, մենք այդ խնդիրները կարևորում ենք ու չենք հաշվի առնում, որ տարածաշրջանում ենք, եւ մեկ էլ կանգնում ենք այ այսպիսի իրավիճակների առաջ։ Դե, հա, սա ուղղակի ավելի շատ ձեր ասածը վերաբերում է նախ 2018-ին իրականության, այսինքն այնինչ բերեց հասցրեց 2018-ին, մենք դա ընկերներով անվանում ենք փորձել Հայաստանում ապրելով ապրել Սլովակիայում։ Այո, շատ ճշգրիտ է, այո։ Այսինքն հարևանությունը չհասկանալը, թե դու ինչ միջավայրում ես, նույնպես հակահայաստանյան երևույթ է, և փորձել այն բոլոր գաղապարները, օրակարգերը առաջ տանել, որ կան պայմանական Սլովակիա։ Ըստ որում այստեղ նաև ի՞նչն է զավեշ տալի, որ այդ էլ չեն հասկանում էլի ոնց անել։ Այսինքն այդ մարդկանց թվում է, որ պայմանական Սլովակիա կամ պայմանական Շվեյցարիա դառնալու համար պետք է անես այն, ինչ այսօր Սլովակիան ու Շվեյցարիան անում են։ Իրենք չեն հասկանում, որ պիտի անես այն, ինչ պայմանական Սլովակիան ու Շվեյցարիան արել են 100 ամյակներ։ Այդ թվում պատերազմել են ահավոր շատ։ Սա է խնդիրը, ու այս փորձել ապրել Սլովակիայում, բայց լինելով Հայաստանում, փորձել հարևանների հետ հարևանություն անել այսօրվա եվրոպական ձևով, այն դեպքում, երբ քո հարևանները թուրքերն են, մի փոքր ավելի հեռու իսլամական պետությունն է, այսինքն իսլամական պետությունը Հայաստանին ավելի մոտ է, քան ցանկացած եվրոպական պետություն։ Այո։ Սա բերեց հանգեցրեց նախ 2018 թվականին, սա էլ արդեն անխուսափելիորեն այս վերջին պատերազմին եւ պարտությանը։ Պարոն Ուլբակյան, հիմա մենք գնում ենք արտահերթ ընտրությունների ըստեյության։ Ինչ է սպասվում եւ այս հակահայաստանը, եթե այսպես շարունակի ու մնա, որը կլինի մեր պետության, հա, բաղվա օրը։ Ոչ մի լավ բան չի սպասում, այսինքն այս թիմը ապացուցել է, որ իրենք զարգացում, մարգացում, տնտեսություն, ոչ մի բանի ունակ չեն, ի՞նչ մասն է խոսքը, քանդելուց ազատ ոչ մի այլ բան չեն կարողանում անել։ Հա, իրենց փաստարկը ասֆալտն է, բայց ես ավակ ընկեր ունեմ բոլոր պատերազմների մասնակից, Արցախյան առաջին, ապրիլյան, երրորդ, պատերազմից առաջ էր ինքը հարցազրույց էր տալիս, ասեց հասկացանք ասֆալտը, ասֆալտը թուրքի տանկն էլ կարող այդ ասֆալտի օրով անցնի։ Ըստ էության մենք այս պահին ունենք հայաստանյան ազգային էլիտայի ու հակահայաստանյան օկուպացիոն էլիտայի պայքար։ Ինչու է հայաստանյան էլիտան լինելով ազգային պարտվում գոնե մինչ այս պահը, որովհետև տեխնոլոգիապես զիջում է օկուպացիոն վարչակարգին սատարող արևմտյան աշխարհին։ Այսինքն սա շատ քննարկված հարց է, եթե իրենք կարողանում են արդյունավետ տեխնոլոգիաներն օգտագործելով ինչ սուտ ասես ժողովրդի մեջ գցել, այսինքն 10-ամյակներ շարունակ մենք լսում ենք, չէ՞, որ այդ հակերտավոր հայաստանցին Արցախում ծառից նուր է քաղել եւ Ղարաբաղցի տատիկը նրան անիծել է, ջուր են ուզել, ջուր է ուզել չի տվել, լապատկեքով են կռվել, ու մարդիկ սա անցալում են, ընդունում են, իսկ ինչու ազգային էլիտան նմանատիպ բաներ չի կարողանում տարածել։
Այսինքն այստեղ խնդիրը ուղղակի բանի մեջ է, պայքարի գործիքակազմի տեխնոլոգիական հատուցման։ Մի հուսադրող կետ բառակապակցություն գտա, պարոն Լուբակյան, որ առայժմ, ահա, այդ ինչու է առայժմ պարտվում ազգային էլիտան Հայաստանը։ Դե Հայաստանը, այո, որովհետև Հայաստանը մեծ հաշվով է, հենց ազգային էլիտան է, այլ Հայաստանը հենց այսօր տարածք չէ։ Շատ անգամներ է պարտվել, թվացել է, թե վերջնականապես պարտվեց, բայց կա։ Ես ա չեմ ուզում ասել որպես անիմաստ, այսպես լավատեսություն, որովհետև այդ կանել, ասենք, պարզապես Աստծո շնորհ չի եղել, ասենք, դրա տակ մարդկանց սերունդների չարչարանք է, ըստ որ միայն արյուն թափելով չէ։ Մենք այս պետությունը մեծ հաշվով որպես պետություն, որպես կոնստրուկտ սովետական տարիներին է ստեղծվել։ Եվ հայրենական պատերազմի տարիները, եթե հանենք, հիմնականում դա խաղաղության շրջան էր։ Բայց, այսինքն, քապ ու քրտինք է թափվել, աշխատանք է կատարվել անդուր, ամենօրյա։ Կան նաև մարդիկ, ովքեր ասում են, որ սա մտավորականներ, գիտնականներ, մասնագետներ, մանկավարժներ, որ սա իրենց չի վերաբերում, իրենք այդքան էլ քաղաքականացված չեն, եւ ինչ կարող են անել, այսինքն իրենք հասկանում են, ընդունում են, որ իրավիճակը, բայց մտածում են, որ այ իրենց գործի ժամանակը դեռ չի եկել, իրենք ոչինչ չունեն անելու։ Կարելի է հիմա լռել եւ արդյոք հիմա սա քաղաքական խնդիր է։ Եթե հայերենի ազատագրությունը քաղաքական խնդիր է, ապա այո։ Բոլոր այդպես ասողները դասալիք են, կամա թե ակամա, ըստ որում շատերը նաև փարիսեցիների պես երկերեսանի դասալիք, որտեղ 2018 թվականին իրենք մեղմ ասած գերքաղաքականացված էին, եթե մտավորականի անելիքը չէ քաղաքականությունը, ո՞ւմ է պետ մտավորականությունը, բա ասենք Սոսայքսեն ու Սիլվա Կապուտիկյանը 88 թվականից սկսած ինչի էին պայքարում Ղարաբաղի համար, որն է անելիքը, ինչ ապրում են նախկին ներկային, որ նրանց էլ ենք դեմ, այդպես չի լինում։ Այսինքն կա հստակ իրավիճակ, իրոք սև ու սպիտակ, այսինքն իրենք այնքան ասացին, որ իրավիճակը այդպիսին է, եթե հայրենիքը օկուպացված է, ուրեմն կան օկուպացիոն ուժերը եւ բոլոր նրանք, ովքեր պայքարում են դրա դեմ, այո, սև սպիտակ է, բայց բնականաբար օկուպանտներն են սևը, սպիտակը մյուս բոլորներն են, եւ այս բինար իրավիճակում, երբ իրոք մինչև պատերազմ, այո, կարելի էր խաղեր տալ, որովհետև ներկապնակ դեռ կար, կապիտուլացիան ամեն ինչ, այսինքն, բերեց երկու գույնի, սև կամ սպիտակ, բոլոր նրանք, ովքեր լինի դա քայլերի մակարդակում, թե դիսկուրսի մակարդակում, ասում են, որ դե երկուսին էլ դեմ ենք, նախկիններին էլ չենք ուզում, իրենք փաստացի աջակցում են կապիտուլացիոն վարչակարգին, ամեն ինչ առավել քան պարզ է, որովհետև շատ դիխոտոմիկ է, շատ բինար է ամեն ինչ, սև կամ սպիտակ, կամ այս կողմում ես, կամ այն կողմում ես, երկրորդ տարբերակ չկա։ Լռելը, իսկ եթե արդեն մտավորականների եւ մյուս մասնագիտական այդ խմբերի համար, լռելը հանցակցություն է։ Հա, միանշանակ, որովհետեւ դա пассив աջակցություն է։ Պատկերացեք, այսինքն երկիրը գրաված է, պատկերացեք, չեմ 41-42 թվականի Լեհաստանը կամ Բելարուսը։ Երկիրը գրաված է, այսինքն Բելարուսը ունի խաղաղբնակիչ, ունի երկու ընտրություն, կամ ինքը ինչ-որ բան անում է գերմանացիների դեմ, գնում է ինչ-որ գնացք է պայթեցնում, կամ ոչ մի բան չի անում, գերմանացիներին ո՞րն է ձեռնտու, որնա ոչ մի բան չանի։ Այո, շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ իսկապես միշտ հետաքրքիր ամբողջական մեկնաբանության համար եւ այսպես իրերը բոլորի համար տեսանելի նաեւ իրենց հստակ տեղերում տնելու եւ դրանց հենց ցույց տալու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում Պրոֆակտներ, մենք խոսում ենք այն իրավիճակի մասին, որի մեջ այսօր գտնվում ենք, որ այն խնդիրների, որոնք ունենք բոլորս, մեկնաբանությունները վստահում ենք բացառապես պրոֆեսիոնալներին, մենք ուզում ենք այս փաստերն ու իրավիճակները դրանց միջև եղած տրամաբանական կապը տեսանելի դարձնել նաև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Ամենից զարհուրելին պարտությունը չէ, այլ պարտվողականությունը, որով բռնված ժողովուրդը լրացնում է, կատարյալ դարձնում իր թշնամու հաղթանակը։